Եթե ուզում եք կարգ ու կանոն, առաջինը պիտի պայքարեք այս նարկոտիկի տարածման դեմ։ Ի՞նչ է, դուք չգիտեք, թե սրա հետևը ովքեր են կանգնած։ Դավիթ, դու ի՞նչ է, չես հավատում, որ ես պայքարում եմ այդ ամեն ինչի դեմ։ Արամ ջան, ես քեզ նկատի չունեմ։ Ես ընդհանուր եմ ասում։ Բայց եթե ուզում ես փողոցում կարգ ու կանոն լինի, ախպեր ջան, պիտի թողեք թաղերում, որ կոնտրոլ պահվի ջահելության վրա։ Իսկ դուք բոլորին բռնում տանում եք, այդ ջահելներին ասող չկա, ճիշտ ու սխալ բացատրող չկա, եւ դրանք էլ մնում են TikTok-ի հույսին։ Բա վերջն էլ պիտի էդի լինի։ Լավ, էլի Դավո, էլի սկսար։ Լավա չես ասում, բերեք մի հատ էլ գողականը օրինականացնենք։ Ախպեր ջան, ամեն ինչ իրա չափը ունի։ Թողեք, բայց չափով։ Թողեք, որ թաղերում թաղի մեծերը այդ թաղի ջահելներին ճիշտ ու սխալ բացատրեն, կարգ ու կանոն բացատրեն։ Ես էդի նկատի ունեմ։ Դավիթ, հերիք ա, հա։ Սպանիր թողիր։ Հիմա ասեմ, այդ քու նկարագրած թաղի մեծերը ոնց են գալիս, թե իրար վրա գրում, իրար վրա երգում, ինչ ասես անում են։ Արամ ջան, ամեն տեղ էլ համ լավ մարդ կա, համ վատ մարդ կա։ Կայսրության թևերը։